Մայրաքաղաքում շարունակվում են ընտանի շների համար նախատեսված առանձնացված զբոսայգիների կառուցման աշխատանքները։ Շահագործման է հանձնվել եւս մեկ ընտանի շների համար նախատեսված զբոսայգի Էրեբունի վարչական շրջանում։ Գտնվում է Լիոնի այգում։ Հարմարեցված է կենդանիների զբոսանքի բոլոր հարմարություններով, խաղասարքերով, ջրով եւ այլն։ Էրեբունու զբոսայգին շահագործման հանձնելուց հետո կարող ենք ասել, որ մայրաքաղաքում արդեն ունենք 8 զբոսայգիներ նախատեսված ընտանի կենդանիների համար, որոնք տարբեր վարչական շրջաններում են եւ այս թիվը ավելանալու է, որովհետեւ արդեն ունենք նախագծեր նոր Մարաշ վարչականում, Ավան վարչական շրջանում ու այսպես շարունակ նպատակը մնում է նույնը՝ բոլոր վարչականներում ունենալ առանձնացված զբոսայգիներ։ Զբոսայգիների կառուցման աշխատանքները միտված են ընտանի կենդանիների զբոսանքը համապատասխան վայրերում եւ պատշաճ իրականացնելու համար։ Միևնույն ժամանակ ուզում եմ մեր հայրենակիցներին խնդրել, հորդորել կենդանիների զբոսայգիների նկատմամբ լինել ուշադիր, չվնասել գույքը եւ հավաքել իրենց հետևից։